ավրենք, որի մասին շատ խոսվեց, բայց ոչ բովանդակային։ Ես իմացա, թե ծառներից ես ով է ծառայել բանակում, կամ ով խուսափել դրանից, բայց այդպես էլ չիմացա, թե ինձ վրա ազդող օրենքը ինչ ազդեցություն կունենա իմ կյանքի վրա։ Օրենքի չլսելի լինելու պատճառներից մեկը նաև ինձ ելք ցույց տվողներն էին, ովքեր օրենքի ողջ բովանդակությունը թողած ընկել էին պաշտպանությունը կազմակերպող ծառայի անցյալի հետևից։ Իսկ ինձ մոտ գիտությունը պահպանելու համար փոքրիկ և ուսյալ մասնիկներս ամեն ինչ արեցին ու դեռ փորձում են անել։ Ապահովագրված չենք մենք նման ռիսկերից։ Նամանավանդ այս 4 շաբաթվա ընթացքում ենք հասկացանք, որ գործունենք շատ մի քիչ անկախատեսելի քաղաքագիտ ունեցող իշխանությունների հետ։ Գիտությունը չգիտեմ, բայց ներկայացուցիչներից ես մեկի տգիտության պատճառով բյուջեից էլի դատարկվեց։ Մատով մտածող կինը որոշել էր բյուջեից հաշվին օգտվել իր հեռախոսի թանկարժեք հնարավորություններից։ Գերագույնս մինչև արևմուտքի հետ հանդիպելը իր վերջին թույլատվությունը ստացավ հյուսիսից։ Հուսամ այս անգամ խիարը կաճի իր բնականոն օրինաչափությամբ։ Мы готовы к активной работе.